Երևանում Թուրքիայի քաղաքացին մոտեցել է պարեկներին եւ բռունցքներով հարձակվել ծառայողական մեքենայի վրա։ Հետո քարով հարվածել ու կոտրել է մոտակայքում գտնվող ակումբի դրանապակին։ Նա նաեւ ոտքով հարվածել է ակումբում գտնվող քաղաքացիներից մեկին։ Պարեկները տղամարդուն տեղափոխել են ոստիկանության Էրեբունու բաժին։ Կրակոցներ Ծաղկաձորի ԵՊՀ համալսարանական հանգստյան տանը։ Կրակողը Երևանի 46-ամյա բնակիչ է։ Նա խոստովանել է, որ աշխատասենյակում հրազենով կրակել է առաստաղին։ Մասիսի բժշկական կենտրոն դիմաց քաղաքացին ոստիկաններին ասել է, թե վնասվածքները ստացել է ընկնելու հետևանքով։ Հետո պարզվել է, որ հիվանդանոց տեղափոխված Արարատի 73-ամյա բնակիչը Մասիսի համայնքապետարանի ճարտարապետաշինարարական բաժնի պետի հետ վիճել է տան հատակագծի շուրջ։ Համայնքապետարանի աշխատակիցը հրել է 73-ամյա քաղաքացուն։ Երևանում BMW մակնիշի ավտոմեքենան Թևոսյան փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բաժանարար գոտու եզրաքարին, հետո ծառին։ Վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Հունվարի 6-ի լուսադեմին ԶԻԼ 130 մակնիշի ավտոմեքենան Շիրակի փողոցում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե էլեկտրասյանը, տապալել այն և կողաշրջվել։ Կողաշրջման պատճառով բեռնատարում եղած անասնակերը լցվել է ճանապարհին։ Ավտոմեքենայից պոկվել են 3 գազաբալոնները։ Ավտովթարը եղել նաև Արագածոտնի մարզում։ Օփերը Երևան-Գյումրի ավտոճանապարհի բետոնապատ հատվածում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բետոնե արգելապատնեշին և մոտ 100 մետր կողաշրջվելով դուրս է եկել երթևեկելի գոտուց։ Վարորդն ու 4 ուղևորները տեղափոխվել են հիվանդանոց։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։